Բարձրագա աբուլն ու մթին սարեր, մեջք-մեջ քիտված կանգնել վեհապար։ Իրենց ուսերին ջավախքից էլ վեր բռնած պահում են մի ուրիշ աշխարհ։ Դե էլով, եթե ոչ Թումանյանը կարող է այսքան սիրուն, այսքան պարզ ու այսքան հանճարեղ ներկայացնել մեր բնությունը այս դեպքում։ Այո, եւ եթե այս շաբաթ Աշոտ Թոփուզյանը եւ արշավականները մեկնել էին ջավախք դեպի աբուլ լեռ վերելք իրականացնելու համար, իմ մտքին Փարվանայից ուրիշ բացի ուրիշ ոչինչ չեկավ։ Եվ շնորհակալություն նաև մեր գործընկերոջը, որի շնորհիվ, այո, եւս մեկ թումանյանական շունչ եկավ մեր տաղավարից դեպի ձեզ, սիրելի ուսադիտողներ։ Ողջունում ենք մեր գործընկերոջ Աշոտին Թոփուզյան եւ բոլոր արշավականներին ու տալիս ենք Երանի ապրեք դուք, Երանի ձեզ, որ զգում եք հիմա այն շունչը, որ կա այդ նույն լեռան վրա։ Մենք հիանում ենք ձեզնով, ողջունում ենք այստեղից ձեզ։ Ողջույն, այո, եւ միացեք մեզ վերևներից։ Հայ, Դիաննա, բարի լույս, բարև երկրին վերևներից։ Այսօր ես շատ ուրախ եմ, որովհետև եկել ենք իմ ծննդավայր ջավախ աշխարհ։ Բարձանալու ենք աբուլ լեռը։ Եկել ենք փեշերին, հենց հիմա վրան ենք նեղադրում։ Մեր ճամբարը կազմակերպենք ու առավոտյան արդեն սկսել ենք մեր վերելքը դեպի ուղակի այն հրաշքի։ Միանալու ենք, ընթացքում էլ շարունք ենք ունենալու։ Հասկավ կմիանանք, ամեն ձեզ ցույց կտամ։ Գնացինք։ Բարի լույս ձեզ, առավոտյան ժամը 7:00-ն է, մենք վեր ենք կացել։ Ճամբարն ենք հավաքում այս պահին, այդտեղ ժողովուրդը արդեն սկսել են հավաքել ու մոտ 40 րոպեից կսկսենք մեր վերելքը դեպի աբուլ։ Մենք սկսեցինք մեր քայլքը, արդեն 200 հարաբերական անցել ենք։ Տեսեք որքան մոտ է մեզ աբուլը։ Շատ լավ տրամադրությամբ, շատ լավ եղանակային պայմաններում փորձում ենք հաղթարել ջավախքի ամենահզոր լեռներից մեկը։ Աբուլ լեռան անվան հետ կապված շատ հետաքրքիր ավանդազրույց կա, երբ 1830-ականներին Կարինից գաղթել են դեպի ջավախ կաշխար, այստեղ հենց աբուլ գյուղի բնակիչները խմելով այստեղ սառնորակ ջուրը ասել են իստակ աբուր, իստակ մաքուր է նշանակում, ասպես բերնեբերան փոխանցվելով աբուրը արդեն դարձել է աբուլ, որն էլ մեզ հիմա արդեն հայտնի է, իսկ ներքևի գյուղը, որը կարինցիները հիմնել են, անունը դրվել է հենց լեռան անունով աբուլ։ Ամենաբարդ հատվածը Գագաթային, որ պետք է արդեն հասնենք, 2 կիլոմետր ամբողջությամբ քարեր են, երթուղին քարով անցնում ու սպայ մի փոքր դժվարությամբ, բայց վստահ գնում ենք դեպի առաջ։
մեր հետ էր այսօր մեր ակումբի ամենաբժշկուհին Արմենը, քանի որ առաջի անգամ էր ջրվախքում, այ հետաքրքիր է էլի, սահման ենք անցել, հաստացի ուրիշ երկիր, բայց հայերով բնակեցված մեր ջրվախքը, ինչպիսին է տպավորությունը։ Ես ինքս Ծնտով Գյումրիից եմ ու ջավախքի քաղաքների ճարտարապետությունը շատ նման էր Գյումրիին, ոնց որ հենց Լեո Գյումրիում լինեի, շատ տպավորված եմ նաև հյուրընկալ ընդունելությամբ, երբ որ գյուղացիները մեզ առաջարկում էին իրենց տանը գիշերել ու ամեն ինչով մեզ աջակցել մեր բերելքը ավելի հարմարավետ, հեշտ ու տարատեսակ սնդամթերով հարուստացնելու նկատմամբ։ Մի խոսով արկածային, հա, ասենց հետաքրքիր երկու օր ենք ունեցել, մենք էլ հասնում ենք արդեն գագաթ, ու ջավախքը, մասնավորապես Աբուլը, մեզ շատ լավա դիմավորել։ Վերջապես մենք Աբուլի գագաթին ենք, հզոր Աբուլի, Աբուլ Սամսարի լեռնաշղթանը իր սիրուն գագաթներով, մեր արշավականը շատ են նմանացնում Գեղամա լեռներին։ Չգիտեմ ժողովուրդ, պետքա գալ ես փոքրիկ կտորն էլ ճանաչել, պետքա ջավախցու հետ շփվել, ուղղակի պետքա, չգիտեմ, ճանաչել։ Փորձեք հնարավորության դեպքում, այն ամենափոքր հնարավորության դեպքում եկեք, Աբուլ էլ մի բարձացեք, ուղղակի եկեք, մտեք գյուղերը, տեսեք, թե ինչքան հայկականություն կա այստեղ։ Բարև երկրին ջ